Thank you.
Հայաշամանակ մենք գտանք մի հոնաձև, որով մենք պետք է աշխատենք սպյուրկի հետ։ Հանայի ուզենք սպյուրկի նավջենք ճանաչում։ Եվ սպյուրկը շատ բազմաշետ, բազմակալիք, բազմալեզու և բազմաշերտ օրգան է, եվ հետևաբար նրա ուսումնասիրությունը երկար ժամանակ է պահանջում։ Դրա համար ճանաչել սպյուրքը, նա ամենագլխավորն է։ Մենք պետք է ժամանակ ճանաչել սպյուրքը, սպյուրքը ճանաչելու ձեր մեր գործունեությունը պետք է ավելի լավ սպյուրքը մեզ ստահի, եւ երկրորդ, եթե ճանաչենք ստահին, ապա գործունեությունը անպայման կհետևի։ Եվ վերջին երկու տարիները մենք փորձեցինք ճանաչել, վստահել և գործակցել բանաձևով աշխատել, արդյունքում ես պետք է ասեմ, որ բավականին ավելացել և ակտիվացել են հատկապես համահայկական կազմակերպությունների վստահությունը պետության և մասնավորապես նախարարության նկատմամբ, դրա վկայությունն է մեր ծրագրերում իրենց ակտիվ մասնակցությունը, մեր ծրագրերի իրենց ակտիվ աջակցությունը և հավանավորությունը։ Ծախսում է հանիմացին, որ իրող մենք գնալով ուտում են աշխատանքի ձերը, սպիրքի են աշխատանքը կազմակերպելու։ Ինչպես գիտեք, մենք ազդորեն նաև չունենալով Հայաստանում որևէ կահույքից համակարգ, մենք փորձեցինք գտնել այն կազմակերպությունները, որոնցից պետք է գործակցել։ Մեզ համար կարևորագույն և բազային կազմակերպություններ պետք է համարենք Երևանի պետական համալսարանը, գիտությունների ազգային ակադեմիան, գրողների միությունը, առևտրականության պալատը, շախմատի ակադեմիան և տարբեր հասարակական կազմակերպություններ, հատկապես համալսարանական կազմակերպությունների ներկայությունը Հայաստանում, հայ բարոյական ընդհանրությունը, ՀՈՄ-ը, ՀՄԿ-ը, համազգայինը և կառույցներ, գեղեցական կազմակերպություններ, որոնց հետ մեր աշխատանքները կարողացան կառուցել։ Ես պետք է հատուկ գծեմ նաև նորաման գիտակրթական հիմնադրամի հետ մեր աշխատանքը, որովհետև արդյունքում մենք ունենք նաև, այսպես ասած, գրքեր, որոնք լույս տեսան նախարարության և նորավանքի ակտիվ ջանքերով, դրանք վերաբերում են մետ խորհրդային շրջանի ռեսուրսներին, դրանք վերաբերում են ճանոխարության խնդիրներին, դրանք վերաբերում են իսլամացած հայերի հիմնախնդիրներին։ Մենք կարողացանք գիտությունների ազգային ակադեմիան բացել արվեստի բաժին և գրականության բաժին համապատասխան ինստիտուտներում և նրանց խնդրել, պատվիրել համապատասխան գրքերի լույսը ծառայումը։ Դա հայ գրականությունը, սփյուռքյան գրականության մեջ հայ գրության հարցերն են և արվեստում քաջազի առնչական կանթեղ պատկերագրքի լույսը ծառայումն էր։ Մենք Երևանի պետական համալսարանում ստեղծեցինք նրանց ակտիվ մասնակցությամբ և որոշմամբ սփյուռքագիտության ապրում, այսօր ապրում սովորում են 21 մագիստրոսներ, իսկ նշանակում է, որ մենք բավական այսօր ունենանք արդեն բուն մասնագետներ սփյուռքի հարցերը քննարկելու և ձևի հասկանալու։